Շնորհակալություն, պարոն փոխնախարար, դուք նշեցիք միջև 23 թիվը, որովհետև առանձին համայնքներում բանկային ենթակառուցվածքները զարգացած չեն։ Անկեղծ ասած, ես չէի ասի առանձին համայնքներում, կասեի համայնքների 99.9%-ում, որտեղ ես չեմ տեսել որևէ գյուղ, կամ դրանք եզակի են, ես չեմ խոսում Երևան, Վանաձոր, Գյումրի, ես խոսում եմ նաև այլ, չեմ խոսում համայնքների, քաղաքների մասին, որտեղ դու կիլոմետրերով քայլես բանկոմատ գտնելու համար, ուր մնաց համայնքների։ Այսինքն սա ենթադրում է, որ դուք բանկերի վրա պիտի դնեք պարտավորություն, որպեսզի նրանք բոլոր համայնքները ապահովեն բանկային ենթակառուցվածքով, որպեսզի ասենք, չգիտեմ, Բռնակոտ գյուղից մարդը ոտով չգնա Սիսիան, կամ ասենք, չգիտեմ, Տեղ գյուղից ոտով չգնա կամ տրանսպորտով Գորիս բանկային ենթակառուցվածքից օգտվելու համար, այսինքն այդ դրվելու է բանկերի վրա, թե մնալու է թոշակառուների վրա այդ պարտականությունը, եթե միջև 23 թիվը ենթակառուցվածքները մնան այնպիսի ողպալի, ինչպիսին հիմա է։ Տիկին Զորաբյան, ես իմ խոսքում նշեցի, որ հաշվի առնելով ենթակառուցվածքի հասանելիության խնդիրը, ընդունվել է փուլային տարբերակ, և բնական է, որ այդ փուլային տարբերակի ամբողջ իմաստը այն է, որպեսզի քայլեր ձեռնարկվի, որ այդ ենթակառուցվածքը զարգացնելու ուղղությամբ։ Նաև նշեմ, որ կողմ չեմ են գաղափարին, որ պիտի բանկերին ինչ-որ բան պարտադրվի, որովհետև յուրաքանչյուր բանկոմատի առկայություն ծախս է բանկի համար, և եթե այդ բանկոմատը մենք պարտադրում ենք, ապա այդ բանկոմատի համար ինչ-որ մեկը ինչ-որ մի ձևով վճարում է, և կարծում եմ մենք ընտրել ենք ամենաարդյունավետ տարբերակը, դա այն մեսիջն է, որ տալիս ենք բանկերին շուկայի հնարավոր զարգացման, հայես տեսլականի հետ կապված, մենք այո բանկերի հետ ունենք համապատասխան պայմանավորվածություն, որ նրանց կտանք համապատասխան տեղեկատվություն, ընդհանրացված տեղեկատվություն, որը թույլ կտա բանկերին իրականացնել իրենց քաղաքականությունը կամ նախանշել իրենց քաղաքականությունը այս կամ այն համայնքում կամ այս կամ այն հեռավոր գյուղում համապատասխան բանկոմատ տեղադրելու համար, և նաև մի քիչ փորձեմ դուրս գալ իմ լիազորությունների այսպես շրջանակից ուղակի տեղեկատվություն, նաև կենտրոնական բանկի մեր գործընկերներն են բանկերի հետ համապատասխան աշխատանքներ տանում, որով հաշվի առնելով այն հանգամանքը, որ բանկային ենթակառուցվածքը դա միայն բանկոմատը կամ սպասարկման կետը չէ, կա նաև աշխարհում այլևս արդիական այլ մեխանիզմներ, որոնք հնարավորություն են տալիս բանկային հաշիվ ունեցողին ցանկացած գյուղում, ցանկացած, այսպես ասեմ, հա, խուլանքյունում հանրապետության հասանելիություն ունենա բանկային ենթակառուցվածքին, կամ այլ կերպ ասած իր հաշիվներով գործառություններ կարողանա կատարել։ Նաիրա Զորաբյան։ Ես բացառում եմ գրեթե, որ միջև ձեր նշած տարեթիվը 2023 թվականը մենք կարողանանք մեր բոլոր համայնքները ապահովել բանկային ենթակառուցվածքով, որտեւ դուք ճիշտ նշեցիք, մենք բանկին չենք կարող որևէ բան պարտադրել, նա առաջնորդվում է բացառապես իր բիզնես և ֆինանսական շահերով, այդ դեպքում, եթե ենթակառուցվածքները բանկային ապահովված չեն լինելու, ինչ է լինելու, այսինքն շարունակվելու է կանխիկ վճարման կարգը այն համայնքներում գյուղական, և ոչ միայն գյուղական, ես ձեզ ասեմ, գնացեք Սիսիան, Գորիս, Ղափան, այդ քաղաքներում, դի միայն կենտրոնում մի երկու քանի տեղ բանկոմատ կա, շատ դեպքերում կեսը չի էլ աշխատում, այսինքն ես ուզեմ ասեմ, մարդիկ կարողանալու են թոշակառուները, որտեղ մենք հասկանում ենք, որ պետության վրա անկանխիկ վճարումը հսկայական ծախս է, բայց նաև այդ բեռը մենք չթողենք թոշակառուների վրա, որ ասենք, դե գնա մի հատ աշխատող բանկոմատ գտի կողքի համայնքում։ Անկեղծ ասած, այսինքն փորձեմ այսպես պատասխանել ձեր հարցին, եթե այսօր գիտակցել ենք համապատասխան ենթակառուցվածքի բացակայությունը և համապատասխան, այսպես հա, ժամանակացույց ենք ինքներս մեզ համար սահմանել, ապա առավել քան ակնհայտ է, եթե սահմանված ժամկետում տեսնենք, որ բանկային հասանելիության խնդիրը դեռևս արդիական է, ուղղակի անելու ենք այն, ինչ որ սովորաբար արվում է, վերելու ենք ժամկետը, երկարացնենք միջև հաջորդ ժամկետը կամ միջև, այսպես ասենք, լավորեր գալը, այսինքն եթե այսօր դրա մասին մտածել ենք և ժամանակացույց ենք վերել, բնականաբար հետո ինքնասպան չենք, որ ասենք, չէ, անկախ ենթակառուցվածքի առկայությունից անում ենք սա։ Մինչև սա չսահմանենք, լավանալու, այսպես ասենք, ժամանակը առաջ չի գա, տեսեք միայն Երևանի, կարելի է քննարկել, դուք դեռ ժամանակ ունեք, պատասխանեք միայն Երևանի պարագայում այս անցումը մոտավորապես 20-25% կենսաթոշակի վճարման եղանակի փոփոխությունն է, որը մոտավորապես, եթե վերածենք վճարման վարձավճարի, ինքը մոտավորապես 500 միլիոն է, այսինքն այս պահին ըստ էության առաջնահերթը
քաղաքներում, քաղաքային բնակավայրերում, որտեղ այդ խնդիրը չկա, այստեղ վճարման համապատասխան, այսպես ասեմ, կանոնի սահմանումն է։